Համեցեք Տիկին Անդրեասյան, դուք բան եք ասել։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես էլ կուզեմ ընդգծել, որ բացարձակ համաձայն չեմ պարոն Պապոյանի այն դիտարկման հետ, որ մեր հասարակության մեջ չկա գենդերային խտրականություն եւ կարծում եմ, որ մեր խնդիրների մի մասը սկսվում է նրանից, որ մենք մեր խոսքը սկսում ենք այդ բառերով։ Եվ չգիտես ինչու մեզ թվում է, որ եթե մեր դիմացինը կին է, ուրեմն այդտեղ մենք պիտի գենդերազգայուն միջավայր ունենանք, իրականում այդպես չի։ Եվ մեր ստերեոտիպերի մի մասը ուսուցանվում է հենց կանանց կողմից, կանանց նկատմամբ ու կանանց դեմ։ Եվ այդ խնդիրը գիտակցելն էլ է շատ կարևոր։ Եվ իրականում կանանց թիրախավորումը, այդ թվում հանրային, ակտիվորեն իրականացվում է այլ կանանց կողմից։ Եվ սա նշանակում է, որ ոչ թե սեռն է որոշում մարդը գենդերային առումով խտրական է թե ոչ, այլ դա որոշում է այդ մարդու համոզմունքների, դիրքորոշումների, պատկերացումների ամբողջությունը։ Ու այն, որ մեր դպրոցներում մեծ մասը ուսուցիչների կանայք են, ընդ որում դա այդպես է ոչ միայն Հայաստանում, այլ այդպես է ամբողջ աշխարհում։ Եվ մանկավարժական ոլորտը մեծամասամբ կանանցով է դպրոցներում իրականացվում։ Չնայած այստեղ էլ մենք ունենք փոփոխություններ ու մեր նոր ուսուցիչների շուրջ 16%-ը տղամարդիկ են, որովհետև եթե ուսուցչի աշխատավարձը վարձատրությունը մրցունակ է ու գրավիչ է, ինքը նաև դառնում է աշխատանքային ճիշտ հեռանկար տղամարդկանց համար, ովքեր որ ընտանիքի հոգսը այսպիսով պատկերացնում են, որ կարող են կրել աշխատելով դպրոցում։ Բայց ասածս այն է, որ մենք չենք կարող ենթադրել, որ եթե մի միջավայրում հիմնականում կանայք են, ուրեմն այդտեղ կներեք խնդիրներ չկան։ Իրականում այդպես չի։ Իսկ մեր խտրականության, դրսևորման ամենապարզ օրինակը ես ձեզ կբերեմ հենց մանկավարժությունից։ Մանկավարժական համալսարանը ավելի քան 100 տարեկան է։ Ու երբ որ 2 տարի առաջ այնտեղ ռեկտոր դարձավ կին, դա 100 տարվա մեջ առաջին անգամն էր, որ մանկավարժական համալսարանը ունեցավ կին ռեկտոր։ Այն պարագայում, երբ որ ոլորտի 90%-ը կանայք են։ Այստեղ ուզում եք ասել, որ 100 տարվա մեջ մենք չէինք ունեցել կին, ով որ կարող էր այդ պարտականությունները իրականացնել, ով որ կհայտնվեր այդ պաշտոնում, դե այս օրինակները մեզ ցույց են տալիս ամեն առանձին դեպքը, կներեք խոսքս չերկարացնելով, որ խնդիրները շատ ավելի բազմաշերտ են, շատ ավելի բազմաբովանդակ են, ու եթե կանանց տնտեսական ակտիվացման մասին ենք խոսում, 48% ներգրավվածությունը նաև այն պատճառով է, որ կանանց մի մասին թույլ չեն տալիս աշխատել։ Ու դա պարզաբանված է հենց այն հետազոտություններով, որ իրականացված են, որտեղ ընդունված է, որ մարդիկ այդքան էլ չեն խոսում այդ խնդիրներից, նույնիսկ այդ լատենտային իրավիճակում շուրջ 20%-ը հարցված կանանց, վերջին հետազոտական տվյալներից մեկով, ասել է, որ ուզում է աշխատի, բայց իրեն թույլ չեն տալիս աշխատել։ Իսկ քանի կանայք են, որ աշխատում են եւ իրենց վարձատրությունը իրենք չեն տնօրինում։ Սրանք էլ են խնդիրներ, որոնց մասին պետքա խոսել եւ կարծում եմ, որ գենդերային ռազմավարության կոնտեքստում իրականում այնքան անելիք կա, որը հիմնականում հանրային վարքականոնի փոփոխությանն ուղղված նաև անելիք է, բայց պետության քաղաքականությունն ընթացակարգերը այդտեղ կարող են շատ կարևոր նշանակություն ունենալ։ Շնորհակալություն։ Տիկին Անդրեասյան, տենց տղամարդիկ էլ կան, որ իրենց աշխատավարձը չեն տնօրինում, այս է դեպքն է, որ ասենք այդտեղ որոշակի հավասարակշռություն։ Հա, չէ, բայց դե դեպքերը բազմազան են նկատի ունեմ այս դեպքում։ Խնդրեմ Տիկին Մանեսյան։